Օգոստոսի 11-ին ժամը 11-ին Արմավիրի մարզի Խանջյան համայնքի 9 բնակիչ նույն գանգատներով դիմել են Արմավիրի բժշկական կենտրոն։ 3-ը առաջին բուժօգնություն ստանալուց հետո տուն են վերադարձել, 6-ը հոսպիտալացվել։ Եղել են Խանջյանի տարբեր ծայրամասերի բնակիչներ, տարբեր տեղերից, ոչ մի տնից, և նշել են բոլորն ու եղել է ջերմության բարձրացում 38 մինչև 39 սահմաններում, իհարկե տանը ունեցել են լուծ, սրտխառնոց, փսխումներ և ընդհանուր թուլություն։ Այսօր նույն կլինիկական նշաններով Արմավիրի բժշկական կենտրոն են դիմել 4 քաղաքացի, 3-ը Խանջյան գյուղից, 1-ը Արմավիր քաղաքից, բոլորը հոսպիտալացվել են ինֆեկցիոն բաժանմունք։ Նախնական տվյալներով ըստ իրանց էպիդանամնեզի բոլորը նշում էին թալինից բերված ցիստերով ջրի օգտագործումը։ Այս սննդամթերքի հետ կապված որևիցե բան նրանք չէին նշում։ Ես հարցրեցի, կարող եմ մասսայական միջոցառում աԵղել Խանջյանում, որ տարբեր տեղերից մասնակցել են թաղում, հարսանի, բանակիքև, բոլորը շղթեցին, հիմնականում նշում էին այդ ջրի օգտագործումը։ Հիմա հիվանդները վերցվել են բոլոր անդրաժեշտ նմուշները հետազոտության համար։ Ինֆեկցիոն բաժանմունքում այս պահին ստացիոնար բուժվում են 7 մարդ։ Բաժանմունքի վարիչ Անահիտ Հովսեփյանի խոսքով հիվանդները շարունակում են ջերմել և փսխել։ Այս պահին հիվանդների վիճակը ընդհանուր առմամբ միջին ծանրության է, ընդունվել են սուբֆեբրիլ ջերմությամբ, փսխումներ են ունեցել տնային պայմաններում հիմնականում, այստեղ շարունակվում է պորլուծությունը, ունեցել են հիվանդներ, որոնց մոտ ճնշման անկում է եղել։ Այս պահին սիստեմաներից հետո բավականին դրական դինամիկա ունենք, հիմնականում մեծահասակներ են, երեխան կա 1 հոգի։ Արմավիր քաղաքում և տասնյակ գյուղերում խմելու ջուրը բնակիչները գնում են ցիստերներից, ցիստերնով ջուրը անհատները բերում են Թալին քաղաքից և վաճառում 1 լիտրը 10 դրամով։ Ցիստերների վրա հսկողություն սահմանված չէ, չի վերահսկվում նաև վաճառվող ջրի որակը, ասում է համաճարակաբան Աշխեն Պողոսյանը։ Դեպքի մասին Արմավիրի բժշկական կենտրոնը տեղեկացրել է ոստիկանություն և ազգային անվտանգության ծառայություն, թունավորման պատճառներն ու հանգամանքները պարզվում են։